Կրկին անգամ կոռեկտության սահմանները անցնելով ընդդիմության առաջնորդների, լիդերների հասցեին վիրավորանք է հնչեցրել, նաև սադրանքի խոսքեր, վիրավորել է, կարծես պարբերական է դառնում, հա, այս պահվածքը, ինչպես կմեկնաբանեք, արդյոք հետևում եք։ Ուրեմն մեկնաբանությունս նա է, որ արդեն եթե այդ ձևի է պահում, ուրեմն նայում եմ, որ գործերը լավ չի։ Հարցումներ են անում, տեսնում են, որ այն առաջվանը չկա, որտեւ այս 8 տարվա ընթացքում բացի սուտ ասելուց, խաբելուց, բոլորն էլ հիշում են իր խոստումները, իր ասածները, որ ինքը չի եկել Ղարաբաղը հանձնելու, ինքը եկել է կարգավորելու, եկել է ժողովրդի մատից փուշ հանելու, արագաչափերը փակելու եւ ասենք թե բացի արագաչափերը ժողովուրդը տուգանքի մատերիալ չեն, բայց այսօր ժողովրդին դարձավ միայն տուգանքի մատերիալ, որ ասենք թե այսօր պատերազմը հրահրեց Ալիևին վիրավորելով եւ պատերազմ սկսեց, որի պատճառով պարտություն, խայտառակություն, զոհեր, հաշմանդամներ, հողեր հանձնել, եւ հետո դրանից հետո Փաշինյանը սկսեց քծնվել Ալիևին, ներողություններ խնդրել, շնորհակալություններ հայտնել, որը դա մեր ազգին սա պատիվ չի բերում, իսկ այս պահվածքից արդեն բոլորը հասկանում են, որ առաջվանը չի, գիտի, որ վերջը եկել է, այլ ոչ ասելու բան ունի, ոչ անելու բան ունի, ոչ էլ ծրագիր ունի, ոչ էլ կարա անա, կարա անի, կարամ գրեմ եւ ստորագրեմ։